Բարև ժողովուրդ ջան։ Կա այսօր շատ կարևոր հարցեր, մի հատ լսել է պետք մինչև վերջ, կխնդրեի։ Նախքան այդ հարցերին անցնելը, մի հատ կուզեի հիշատակեինք նորից էլի այս մեր հայ որդիներին, որոնք որ զոհվել են երկրի համար, շատ ցավալի է այս տեսակի մարդկանց գաղափարները պետք է հարգել։ Обещанием для всех нас. Эту землю нельзя сдавать ни при каких условиях. Он не оставил выбора. Когда враг подошел вплотную, этот юноша с сердцем льва принял решение, которое потрясло мир. Он выбрал вечность вместо плена. С гранатой в руках он доказал: армянского воина невозможно сломить. Он ушел непобежденным. Այո, այս ձևի տեսակի մարդիկ մեր ազգի, որոնք որ կյանքի գնով գնացել ամեն սանտիմետր հողն էին պաշտպանել, այս կեղտ թշնամի դավաճանները հանեցին, ուրացան, հանին տվին թշնամուն։ Էլի այս կազմակերպիչներն որ կազմակերպել էին այս ռեժիմի մեջով, ինչ դաժան ճամպեկ են անցել, օրա կարողացել են կազմակերպել այդ արձանը դնել այդ հերոս տղու Ռոբերտ Աբաջյանի ու տարբեր լիքը մեզ էլի հերոս տղեկ, որոնք որ զոհվել են, փառք իրանց հիշատակին։ Ուրեմն հիմի նայեք, այսօր տեսանյութ էր ելավ, ինչ որ էլի տղա, ես չեմ ճանաչել, ճիշտ ասած, անունը Փորկոմ էր։ Շնորհակալություն հայտնելու փոխարեն հանցագործ աշխարհի լավ տղեկին շնորհակալություն հայտնե, քանի որ հանցագործ աշխարհը ազգություն չունի, այդ նույն ազերի գողեր, հանցագործ տղեկ Մոսկվա սաղ աշխարհ կան մեր աղբերների կողքին։ Ու դրա համար մեր աղբերները ինչքան կրնային ձեր չեղած ինքնասիրությունը պահեինք, որ ձեզի գաղութներում գիշեր ցերեկ չփչացնեին։ Ոչ թե ձեր վարչապետը, ով որ ձեզի գերի է հանձնել, կամ էլ չգիտեմ, ձեզի հատուկ առաջադրանքով ճամփել էին Ադրբեջան վերապատրաստման, որ դուք եկաք այստեղ վաղը մի հատ է գերիների կուսակցություն կբացես, տղա ջան։ Ու մյուս անգամ սև ցուցակ գցելուց այդպես հերոս կխաղայիր, կամ կտպա քեզի տաղավարի անձնական դաժե քու էջիդ գրեցի, անձնական գրեցի, ասի արի հանդիպինք, շնորհքով, սիրուն, իրավունք ունիմ, չէ, ես պատասխանատու մարդ եմ, բայց չիմանամ Ադրբեջանից էս ով է եկել, էս ինչ մի մտել է էֆիրներ։ Ան, լսեցիք ինչ մի հատ տես կարևոր հարցեր, որ նոր դիք պետք չէ այդպես նա թողնել, կարող է դիք իրականում շատ ճիշտ է։ Այս հարցերով զբաղվել է պետք ժողովուրդ ջան։ Խելքի պետք է տալ զբաղվել։ Ուրեմն, հիմի մեկ էլ հետո ուրիշ տեսանյութեր ելավ, էլի թորկոմներ էլի դրե, նորից էս լսեցի, կարևոր հոդված էր, նորից կան կարևոր հոդվածը մետ էլ լսենք։ Շմանդամ հերոսները այսօր մի 5000 դրամ են ստանում։ Երթանք գերինքնին կոր 300 000, հա, փող ստանանք, այստեղ եկանք հերոս խաղանք։ Չէ, հայեր ջան, ուրեմն ձեր սաղ ղեկավարներին ում ընտրել եք, գերդնակներով կհելնիկ կգրդնկեք, ու գսեք որ առաջին արտոնություններն ու պարգևավճարները այսուհետ պիտի լինեն պատերազմի առաջամարտիկ մասնակիցներին։ Ինձ հեչ բան պետք չէ, ինձ հեչ բան չեմ ուզել։ Բայց իմ ազգիս հերոսները, իմ ազգի վաստակավոր հերոսները մուրացկան չենք որ հելնենք սրանից նրանից մուրանք, այ պարոն նախարար։ Ազգի հերոսը, ազգի հերոսը պետության տերն ու տիրականն է։ Այդ 5000 դրամ պարգևավճարները կվերցնեք ձեզի, պարոն նախարար ջան։ Կուտաս Նիկոլին, դեպուտատներին, դեր դեպուտատներին կուտաս մեր պատերազմի մասնակիցների պարգևավճարները, իսկ ձեր դեպուտանկեկի պարգևավճարները կուտաք մեր ազգի հերոսներին։ Այդ պուտանկեկին միլիոնավոր պարգևավճարներ ինչի համար կհասնի։ Մի անգամ իրանց կյանքը չեն վտանգել։ Իսկ իմ ազգի հերոսները մինչև օրս կյանքը վտանգում են։ Հանուն հայ, հանուն հայրենիք։ Ու բոլոր պարգևներն ու պարգևավճարները առաջնահերթ լինելու են։ Ու ես գալու եմ։ Մենակ չեմ գալու, այդ զորքով եմ գալու, մտնենք այդ քո նախարարությունը, այ նախարար։ Հələ հել նայենք դու ում նախարարն ես, այ տղա։ Այդ դու մեր նախարարն ես, թե ում նախարարն ես։ Դու չմոռանաս, որ այդ բանակը հորդ տնից չէիր բերել։ Ոչ էլ ձեր ղեկավարների հոր տնից էիք բերել։ Այդ բանակը կառուցվել է հերոսների շնորհքիվ, հերոսների, եթե հերոսները իրանց արժանապատվությունից հելնելով անզեն չհելնեին, վազեին հայության կռվին, այսօր դուք անդրշան պես այստեղ թուրքի տակ պարգելու եք։ Հիմի էլ եք թուրքի տակ շատերդ պարգել, բայց ուղղակի բարձրաստիճան պաշտոնյաներ եք դարձել։ Էսի խելքը հավաքեք ձեր գլուխները ու մտածեք, մտածեք, թե ինչ եք պատասխանելու մեր ազգի հերոսներին։ Իսկ դուք ժողովուրդ, ամոթ երեք, ամոթ երեք, որովհետև ձեր բոլոր ժամանակների ձեր ձեռքով ընտրած դավաճանները երբեք մեր ազգի հերոսներին, երբեք մեր ազգի Դասիկ էլ լսեցինք։ Լսեցինք այս աղբորը, ես միանշանակ համաձայն եմ իրա հետ, որ այդ փողը ավելի շատ պիտի հասնի մեր երկիրը պահող հերոս տղեկին, քան թե այդ մալաղոնդաներին, ծրյակեր դավաճաններին, ու դեռ ավելի շատ կարող եմ առաջարկել իմ, ասենք, խոսքի առաջարկությամբ այն որ Եթե հիմի լսեք, մոմենտում էս բան ասեմ, հետո նոր այդ առաջարկությունը։ Նայեք, եթե ես իմ առաջարկությունը երևի գլուխ չգովալով ավելի ճիշտ կեղնի, որ մենք ասենք խոսքի ստեղծենք ազգային կլոր սեղան, այդ ազգային կլոր սեղանի առջև այդ ծրագիրը իմ որ բերենք, նստեցնենք քաղաքական ուժերին, ամեկը իրանց ծրագրերը ներկայացնեն, զտելով, բանենելով ամեն ինչը, մի հատ ճիշտ գաղափարը առաջ քաշենք, հասկնաք, չէ, ժողովուրդ ջան, եթե դառնա թակ մի գաղափար արդեն, բոլոր այդ քաղաքական ուժերը թող ապացուցեն իրանց ծրագրերի ճշտերը։ Ես գիտեմ, վերջում կգա մեծ ճիշտը, որովհետև շատ-շատ քաղաքական ուժեր կան, որ ասենք կու կան ճիշտը, ճիշտը, հետո թեքվին բան, հետո սա մակրվիկը մեջից։ Մակրվիկը մնա մեկ գաղափարը։ Ու արդեն եղավ որ համախմբվինք, հասկնաք, ու ժողովուրդն է կհամախմբի, որովհետև այս նեսի խանգարող հանգամանքներն են ազգին ցրողը, այս կուսակցությունները ազգին բաժանել են տարբեր մասերի մեջ։ Այդ մոմենտ նորա եղավ, եկավ հասավ այն բանի նորա մեկ գաղափարի, հասկացաք, ժողովուրդը արդեն այդ մեկ գաղափարին կսկսե միանալ ու կհամախմբի, ժողովրդի մեջից իրար թշնամությունը կվերանա, քանի որ ամի ազգին, ժողովրդին դարձրել են իրար թշնամի, ախպեր, ախպոր դեմ, այդ ձևի։ Ու կմիանան, երկու պլյուս կեղնի արդեն, համ կհամախմբին, համ էլ թշնամությունը կմեջներից վերանա մեր ազգի։ Ու արդեն այդ վաղ մենք կնանանք հանգիստ, արդեն մեծ շատ քանակ կեղնի, ոչ թե մենակ թորկոմը իրա զորքով, այլ ազգը համախմբված մեծ քանակով մենք կկարողանանք հանգիստ ենել ռեժիմափոխություն, ոչ թե մենակ իշխանափոխություն, որովհետև սա ասիկ ռեժիմն է, Նիկոլ է, Քոչ է, Սերժ է, Լևոն է, դոնք սա նույն կա բանից է, ռեժիմից են ծառայող, ռուսական բանից, սուտ դերեր խաղալով այդ ձևի, ու այդ ձևի մենք ռեժիմափոխություն արեցինք, հիմի եկավ այն, հիշեց, արդեն խոսամ են առաջարկությունը, որ ավելցնեմ Թորկոմի խոսածածի նորա, ինչ որ ֆինանսական փողերի վարձատրումները, բայց դորից է պետք է ավելի ճիշտ կեղնի կառավարության մեջ շատերը եղնին ախպեր, ով որ պատերազմներին մասնակիցներ են եղել, հերոսներ են եղել, իրանք տանջանք այդտեղ լումա ունին, իրանք կրնան գնահատեն այդ իրանց տանջանքն ու քրդինքը, ես ճիշտ բան չեմ ասել, ժողովուրդ։ Ոչ թե այսպես նա դոջիկները, բաները, բերվի օրա, ես իմ ինչ են, մեկը ես իմ ինչ ու երաժշտության դասատու ֆիզկուլտուրայի, բերե եկե մինիստրու բան են տալը, իրանք ինչ պետք է գնահատեն այս ամեն ինչը, չէ, որտեւ տանջանքն ու քրդինքը այս մարդիկ գիտեն կգնահատեն, ով որ ազատագրել են, ինչ արնան կյանքի գնով։ Էդ է իմ առաջարկությունս։ Ու այդ վաղ արդեն ավելի վստահելի կեղնի, որ այս մարդիկ էլ հողերը չեն ծախը։ Այդքան բանը, ժողովուրդ ջան։ Բես օրա, նայեք, բան երեք, ես Թորկոմինտի այս առաջարկեցի, իր առաջարկության վրա է նորից էլի ավելի լավ առաջարկություն ավելացրեցի, կարծեմ որ ինքը չի բանենը, կընդունե այս առաջարկությունը։ Մեզի պետք է, ժողովուրդ ջան, միանալ, խելքի տալ ու առաջ երթալ։ Մի բան եղեք պարտված երկրները, եթե չեն հանձնվել, միշտ է ոտի կայնե էլի, էլի հզորացեք, կնա ավելի հզորանանք։ Ու քանի անգամ է, առաջի անգամ չի եղել, չէ, պատմության մեջ հա մեզ այսպես բաներ, բայց մենք էլի կարևորը որ չհանձնվենք, մենք կրնանանք ելնել, ոտի կանգնել ու հզորանալ, ամեն ինչը առաջ տանել, մենք այնքան ռեսուրսներ ունենք, որ հեչ մի ազգը երևի չունի, մենք մեր այս գիտնականներով, ամեն ինչով, ես էլի ձեզ հիշեցնեմ, որ այսօրվա օրով ոչ թե հանածուներով երկիրը հարուստ է, այլ տեխնոլոգիաներով, ու մենք մեր ազգի մեջ շատ ուժեղ գաղափարով գիտնական մարդիկ ունենք, որոնք որ վախենան կգան, որտեւ երկիրը տեսնիկը գիտեն ռեժիմը ինչ է, քանի հոգի այս ընթացքներում, 35 տարվա ընթացքներում եկան հայրենասեր մարդիկ, ուզեցան ներդրումներ անել, զարգացնել բան, որի գլուխը կերան, որին գցեցին, հիմա եկան մարդիկ կան, որ հայրենասեր, ժողովուրդ ջան, մեզի ձեզ որ կխաբեն, մի հավատացեք, թուլ ենք, եսի ինչ ենք, սուտ խոսան, սուտ, 100% սուտ է դիք։ Մենք ունենք շատ ուժեղ ռեսուրսներ, ժողովուրդ ջան, որ մենք կրնանք այնպես բաներ արտադրենք, տեխնոլոգիայի դար է այսօրվա օրը, որ երկիրը յենի ընտիր ձևի ոտի կայնի, շատ հզոր երկիր դարձնենք երկիրը։ Ու նորից էլի կավելացնեմ, տարբեր կուսակցության հետ համակիրներ կոչվածները, որոնք որ իբր համակիր եք, համակիր չեք դուք, ֆեյքեր եք, ֆեյքեր եք, ձեզի վարձատրել են, ես իմ չգիտեմ ինչ, երևի հայ չեք, հայ ազգ չեք, ինչ եք, գիտեք հայերեն գրել կարդալ է, Հաճալ է, կուկակ, սա դե բաներ կգրեք, այլանդակ ձևի, դե որ ես էլի կսեմ, ինչի է բերբերոսներ են ջաները դες ծրագրի հանդեպ, եթե ձեր այդ գովացած դոգու եսի մով է Սամվել Կարապետյանը եսի մինչեն ինչեն, ճիշտ են, հնարավորություն կուտանք, կեղնի կլոր սեղան ազգային, այդ հնարավորությունը իրանք ունին, կան, իրանք ապացուցեն իրանց ճիշտ ծրագրերը, իրանց ճիշտ առաջարկությունները, կու կտեսնենք ինչքանով են ըդոնք ճիշտ, հասկնաք, էլ լիշնի բաներ հանկարծ չգրեք, տարբեր մանավանդ կան անասուններ, որ չեն սե, երեխեք եկին մարդ են մտնին կարտան կկամենտարյաները չուկուրներով բաներ կգրեք, կոչխրներ, տական կան անդերներ։ Ու լավ հիշեք, ժողովուրդ ջան, այսօրվա օրով քաղաքական դաշտի մեջը ես մի ազնիվ ուժ եմ չեմ տեսնի։ Ես էլի եմ ապացուցեմ, որ ոչ տեսեն կա, նայեք, թեկուզ ես է, խոսքի, նայեք, բևեռի անուն կրնամ տամ մենենեն, որին ուտեղ գովամ, ուտեղ գցեմ, նայեք, եթե Նիկոլ չեն ուզե, չէ, լիքը ուժեր են, չէ, կենի Նիկոլ կփնավեն, թող հլը կոալիցիա կազմեն, էլի կբացատրեմ։ Նայեք, ինչքան ազնիվ ճիշտ բան կբացատրեմ, որ չկա, մեջտեղ ազնիվ չկա։ Կոալիցիա կազմեն, ախպեր, ելին առաջ հերթին, հələ մի հատ հեղափոխությունն են Նիկոլին հանեն։ Չեն ենե, չէ՞։ Ոչ է ընդդիմությունը, կենին փնովեն, եսի միշտ բան կապիկություն կենեն, մանդատները վարչեն տնեն ընդդիմությունը կոչվածները։ Սաղներ, դոնք նույն բան են, ընդդիմություն բան։ Հասկնաք, հիմի նույն է քաղաքական ուժերի մեջը չկա։ Նայեք, այսօրվա օրով է, ասենք, խոսքի լույսի բանակը, չէ, հայտարարել է, կոչ կենը, արեք միացեք, բան ենք, հեղափոխություն, ինչի չեն միանա։ Թող այդ օրակարգին միանան, ախպեր, հետո կա կեղնի, ասենք, բան, ժամանակավոր կառավարություն նոր այդ վաղ կերտան ընտրությունները առանց էս Նիկոլ Միկոլի։ Ես ճիշտ բան չեմ ասել, տես Նիկոլ չկա, չկա, էս այսօրվա օրով քաղաքական դաշտի մեջը ոչ մեկին է պետք չէ ընտրել, ընտրություն չկա, հանեք գլխաներից այդ բանը, ընտրելու բան չկա նույնիսկ որ եթե ազնիվ է եղնի ընտրությունները, ընտրելու բան չկա դեմերդ։ Դոր համար ես անը ինչ կբացատրեմ, մեզի պետք է որ մենք արդեն ստեղծենք կառավարություն, մենք ելնենք հեղափոխության, ռեժիմը փոխություն անենք, էս ռեժիմը մաքրենք, մենք մեզնով արդեն այդ վաղ կտեսնենք ինչ ձևի մաքուր, ավելի արդար ձևի կառավարություն ստեղծենք, որ մեր ձեռից էլ չկնանան իրանք պլստան, խաղեր տան ուրիշ ձևի։ Ամենաճիշտ ձևը էս ձևը կեղնի։ Ու մենք եկսեմ օրա, ես չեմ սե իմս կուսակցություն է ինչ որ, չէ, ես вообще ոչ կուսակցություն եմ, ոչ բլոգեր եմ, ոչ էլ բան։ Սովորական ձեզ մենք այսօր կսեմ մենք ժողովուրդը կսեմ, ազգը կսեմ, ազգը ժողովուրդը արդեն այդ ընթացքում որոշ է ինչ ձևի ում բերենք իշխանության, հասկնաք, դուք, այսինքն, ուրեմն կսեմ մենք, գիտենաք ինչ որ կազմակերպություն է, ոչ մի կա, ես մենակ եմ, կազմակերպություն չկա։ Այդ ձևի հասկացաք ժողովուրդ ջան, որ ժողովուրդը այդ ընթացքում արդեն որ հեղափոխություն եղավ, արդեն կռանակը հանգիստ այդ ժամանակ էս շատ կուսակցությունները վերացնե, մեզի պետք չեն էս շատ կուսակցությունները, սուտ քաղաքական ուժերը։ Դոնք հատուկ ստեղծված են, որ ժողովրդին ցիրուցան են, որ ժողովրդին իրար դեմ թշնամի դարձնեն։ Դրա համար պետք չէ, վերացնել է պետք կան կուսակցությունները, հասկնաք, չէ՞։ Վերացվա որ այս ամեն ինչը արդեն կտեսնենք ում ինչ պաշտոն է, բան է, բայց մեծամասնությունը, ես էլի կկրկնեմ, դիք շուտվա գաղափար են ձեղը, օրա, պիտի երկիրը կառավարեն այս ընթացքում ամեն, մանավանդ այս պատերազմներին մասնակցող հերոս մարդիկ, որ գնահատեն իրանց ընկերների կյանքն է, արունն է, բան է, հա, այդպես դավաճան բաներ չեն են։